Մենք բոլորս ցանոթ ենք դասական համակարգին, որտեղ օգտագործում ենք 10 նշան, 10 թվանշան, ահա սրանք, 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9. Եվ նախորդ տեսանյութում իմացանք, որ կա մեկ այլ հաշվարկման համակարգ և կոչվում է երկուական համակարգ։ Այստեղ մենք օգտագործում ենք երկու նշան, 0 և 1, և ամեն կարգ ոչ թե 10-ի աստիճան է, այլ 2-ի։ Մենք կարող ենք հաշվարկման համակարգեր ընդլայնել մինչև 3, 4, 5, 6, 7, 8, 9 հիմք ունեցող համակարգերի։ Կարող ենք գնալ նույնիսկ 10-ից վեր։ Եվ այս տեսանյութում ես կպատմեմ մի համակարգի մասին, որը շատ քիչ է տարածված և որի հիմքը 16-ն է։ Ու այդ համակարգը կոչվում է 16-ական համակարգ։ Եվ երևի արդեն հասկացաք, որ այս համակարգում 2 կամ 10 նշանների փոխարեն օգտագործելու ենք 16 նշան։ Եվ ինչպես մյուս համակարգերում կարգերը 10-ի կամ 2-ի աստիճաններն էին, այս համակարգում դրանք լինելու են 16-ի աստիճաններ։ 16-ական համակարգում օգտագործվող նշաններն են. մեզ արդեն ծանոթ 0, 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 9, ունենք 10 նշան և դեռ 6 նշան էլ անհրաժեշտ է։ Եվ դրա համար մենք օգտագործում ենք լատինական այբուբենի առաջին 6 տարերը. A, B, C, D, E, F. Դուք կմտածեք, բայց սրանք տարեր են, ինչպես կարող ենք սրանց միջոցով հաշվել։ Բայց մի մոռացեք, որ սրանք էլ կամայական նշաններ են, որոնք ժամանակի ընթացքում մարդիկ սկսել են հասկանալ որպես 8, 9, 1, և սրանք էլ այստեղ տարեր չեն։ Ահա A տարը իրենից ներկայացնում է 10 թիվը։ Եթե 16-ական համակարգում ասենք, որ ունենք 10-ը իր, ապա կասենք, որ մենք ունենք A իր։ Այսպիսով A-ն ներկայացնում է 10-ը, B-ն կլինի 11, C-ն 12, D-ն 13, E-ն 14 և F-ը 15։ Իսկ որքանով է սա ավելի օգտակար։ Եկեք ներկայացնենք նույն 231 թիվը 16-ական համակարգով։ Ես մի անգամից կգրեմ, թե դա ինչի է հավասար, և հետո կբացատրեմ, թե ինչպես ենք դա ստանում։ Ունենք 231 և սա հավասար է E7-ին։ E7։ Իսկ ինչ է այստեղ E-ն, ինչ արժեք ունի այն, միթե սա թիվ է։ Այո, սա թիվ է, և ես հիմա ամեն ինչ կբացատրեմ։ Հիշեք, որ 16-ական համակարգի հիմքը 16-ն է, ուրեմն այս համակարգում ամեն կարգ իրենից ներկայացնում է 16-ի ինչ-որ աստիճան։ Առաջին կարգը 16-ի 0 աստիճանն է, երկրորդը 16-ի 1 աստիճանը։ Այսինքն այս թիվը իրենից ներկայացնում է E անգամ 16, E անգամ 16, գումարած 7 անգամ 1, քանի որ 16-ի 0 աստիճանը հավասար է 1-ի։ Եվ որպեսի ավելի հասկանալի լինի մեզ, քանի որ մենք տասական համակարգին ավելի ծանոթ ենք, եկեք գրենք տասական համակարգով։ 7 անգամ 1-ը հասկանալի է, հասկանում ենք, բայց թե ինչ է նշանակում E անգամ 16-ը մի փոքր անհասկանալի է։ Տեսնենք, թե ինչի է հավասար E-ն։ E-ն 14-ն է, 14-ի փոխարեն է գրված։ Այսինքն ունենք 14 անգամ 16, ահա 14 անգամ 16, գումարած 7 անգամ 1։ 14 անգամ 16-ը հավասար է 224-ի, գումարած 7 հավասար է 231-ի։ Տեսակ ինչ ստացվեց, մենք նույն քանակությունը կարող ենք ներկայացնել տարբեր հաշվարկման համակարգերով։ Ցանկացած թիվ, որ կարող ենք գրել տասական համակարգում, կարող ենք գրել նաև երկուական և 16-ական համակարգում, կամ 3 հիմքով համակարգի, 60 հիմքով համակարգի և այլն։ Եվ դուք երևի մի օրինաչափություն նկատեցիք, որքան շատ նշան ունենք, 16-ական համակարգում ունենք 16 նշան, այնքան ավելի քիչ կարգ է հարկավոր նույն քանակությունը ներկայացնելու համար։ Եվ դա այն պատճառով, որ ամեն կարգ ավելի շատ տեղեկություն է պարունակում։ Ահա սա 16 նշաններից մեկն է, իսկ ահա այստեղ սա 2 նշաններից մեկն է, և վերևում 10 նշաններից մեկը։ Կամ այլ կերպ ասած, այլ կերպ եթե մտածենք, ուշադրություն դարձնենք համակարգի հիմքին, այստեղ հիմքը 16-ն է, այսինքն հաջորդ կարգը կլինի 16-ի 2 աստիճանը, որը հավասար է 256-ի։
Ուրեմն սա նշանակում է, որ դուք ավելի քիչ նշան, ավելի քիչ տեղ օգտագործելով կարող եք ներկայացնել ավելի մեծ արժեքներ։ Այս համակարգը չնայած շատ գործածվողներից չէ, ինչպես տասականը, բայց բավական օգտակար է։ Ես ձեզ համար մի քանի օրինակներ կգրեմ և փորձեք դրանք ներկայացնել տասական համակարգով։ Ահա F F և հաջորդը A F 3։